Այս տարի գյուղատնտեսական առումով բարեհաջող էր, սակայն գյուղացիները բերքը իրացնելու խնդիր ունեցան։ Սառնարանային տնտեսություն ստեղծելու հնարավորություն արդյոք կա եւ արդյոք դրա անհրաժեշտությունը կա։ Անհրաժեշտությունը կա իհարկե, բայց ոչ բոլոր մրգերն են հնարավոր նույնիսկ սառնարանում երկար ժամանակ պահել։ Եթե մեր, ասենք, գյուղատեսական բերքի հիմնական մասը, ասենք, մասերից մեկը ծիրանն է, ասենք, կամ դեղցը, ծիրանը կամ դեղցը, ասենք, 10-15 օրից ավելի սառնարանում չես պահի, պարզապես շուկա է պետ օպերատիվ արտահանելու համար եւ վաճառելու համար։ Շուկաները ու ներգրավվելու համար ինչ քայլեր են արվում։ Ես չգիտեմ, քայլեր չեմ տեսնում, քայլեր կարելի էր անել այս տարիների ընթացքում, որը ես կարծում եմ չի կատարել, ասենք, նաիրիտի հոսկագծերը վաճառվեց Չինաստանին, որպես մետալալում, կարելի էր մի 200-300 հազար պահացով կամ չիր հետը դավեսկա դնել։ Ձերի տվել եք, իսկ այդ 200-300 հազար, ասենք, տոննա չիրը Չինաստանի մի գյուղի մի օրվա զավթրիկն է ընդհանուր։ Դա մեր պետական իշխանությունների աշխատանքի արդյունքում պետք է լիներ նման մոտեցումը։ Մենք դա չենք արել, մենք գոռում ենք Ռուսաստանի շուկան բացվել, Ռուսաստանի շուկան մեր հանդեպ փակել չի եղել, Ռուսաստանի շուկան այսօր էլ կա, Ռուսաստանը այսօր իր հին գործընկերներից հրաժարվել է եվրոպական, ասենք, միրգ ներկրելը, ներկրում, ասենք, Չիլիից, մենք Հայաստանը կողքը մեր խնձորը պահեստներում լցված, նա ներկրում է Չիլիից, ինձ համար անհասկանալի է, ում բաց թողումն է սա, էկոնոմիկայի նախարարության, ես չգիտեմ մեր դեսպանների, թե ում բաց թողումն է, կարելի էր, չէ, մեր խնձորը արտահանել Չիլիի փոխարեն, Չիլիից էլ լավ խնձոր ենք արտահանում, ես չեմ կարծում, թե այստեղից այնտեղ ավելի թանկ է արտահանելը, քան թե Չիլիից բերելը Ռուսաստան։ Տարեստարի ցանկատարածությունների թիվն ավելանում է, սակայն նկատել է նաև, որ գյուղացիները չկարողանալով մշակել հողը, վարկեր եւ այլ խնդիրներ հեռանում են։ Այստեղ հակասություն որոշակի չի առաջանում եւ ինչի հաշվին են արդյոք այդ ցանկատարածությունները ավելանում։ Դու ես չգիտեմ ինչի հաշվին են ավելանում, ինքսը վիճվարության տվյալների հաշվին են ավելանում, ես չգիտեմ։ Ես հեռուստատեսությունում անդադար տեսնում եմ, որ տարի ցանեցինք, այս տարի չենք վաճառում, եկող տարի չենք ցանելու։ Միգուցե ինչ-որ տեսակներ ավելանում են, անցյալ տարի պղպեղի վաճառքը շատ լավ էր, մեծ օգուտ ստացան, այս տարի շատ պղպեղ ցանեցին, չկարողացան վաճառել, նույնը վարունգի հետ կապված, ինչ-որ մի ձևի պետք է նույնիսկ անխատեսվի և խորուրդ տրվիք, որպեսի կարգավորվի, որպեսի գյուղացին ինք իրեն կարգավորի։ Հասկանում ես, նման խմբեր պիտի աշխատի գյուղատնտեսական նախարարության, գյուղացին չի կարող պրոգնոզ անել եկող տարի, եթե այս տարի վարունգը լավ վաճառվեց, եկող տարի լավ վաճառվելու։ Բայց ես տարի 100 տոննա, միգուցե 200 տոննա կվաճառվի, թե ոչ։ Այս մոնիտորինգը պետք է անեն համապատասխան կազմակերպությունները եւ խորհուրդ տան գյուղացուն, որ եկող տարի, չզա չի նշանակում, որ եկող տարի 8 անգամ կարող ես արտադրանքի տեսակն ավելացնել, 2 անգամից ավել չավելացնես, հասկանում եք։ Այս մոնիտորինգը միշտ պետք է արվի ու գյուղացին խորհուրդ տրվի։ Շատ երկրներում պարզապես գումարը տալիս են, ասում են, էլ դեղց պետք չի արտադրել, կամ էլ ծիրան պետք չի, առես փողը, ծառները կդրի, կուկուռուզ աճեցրու։ Հասկանում ես, աշխատում են համապատասխան կազմակերպությունները, ֆինանսավորում են, խորհուրդ են տալիս, պարտադրում են ինչ-որտեղ, մեզ մոտ ոչ մեկը կա, ոչ մի զբան չկա, եթե լիներ անցած տարվա վարունգ արտադրողները 10 անգամ ավել ես տարի վարունգ չէին արտադրի ու մեքենաներով տան էին թափեին։ Դժգոհությունները շատ եղան, քանի որ խաղողը շատ էր ստացվել, սակայն գնող չկար։ Ձեր կարծիքով սա ինչի արդյունք է։ Ну, կարծում եմ, շուկայի բացակայության արդյունք է։ Մեր նման փոքրիկ հանրապետության համար, երբ որ ասում են, մենք շատ բերք ստացանք, երբ 4 կողմը նման խոշոր շուկաներ ունենք, ինձ համար նույնիսկ անհասկանալի է։ 100 տոննա ավել, 1000 տոննա ավել կամ 20000 տոննա ավել շուկան պետք է գտնել, աշխատել շուկայի հետ եւ դուրս անել շուկա։ Սա է խնդիրը։ Ինչ ենք ստացել ավել, ոչ 50000 տոննա ավել ենք ստացել, դա մի թեթիվ է։ Դա մեզ թիվ չէ։ Այո, ընդունեցինք, մոտ 210,000 տոննա արդեն ընդունել են, բայց եթե սպառումը ընկել է Ռուսաստանում, իրոք ընկել է գինու, կոնյակի սպառումը, իսկ հիմնական մթերողները գինու, կոնյակի արտադրողներն են մեզ մոտ, այդ մարդկանց ռեզերվուարներն էլ անսահմանապակ չեն, որպեսզի վեկալեն, պահեստավորեն, ունեցած ֆինանսներն էլ անսահմանապակ չեն, որ դնեն, ասենք, գինու տեսքով տարիներով պահեն կամ սպիրտի տեսքով։ Ուստեղ պետք է նաև նորից պետական աջակցություն վարկերի տեսքով եւ այլն։ Դիզվառելիք, սերմնացուն եւ թունաքիմիկատները մասամբ ֆինանսավորում է պետությունը։ Սա դուք որքան արդյունավետ ծրագիր եք համարում եւ արդյոք բոլորը կարողանում են օգտվել։
Ну, օգտվում են ցանկացողները, կարծես թե ստացվում է, որքանով է արդյունավետ, տարիքը արդյունավետ է, տարիքը նույնիսկ շատ վատ է, որ նման սերմեր մտավ Հայաստանում, հիշում ենք 11 թվականին, երբ սերմերը մտավ, ոչ մի բերք չտվեց, կարմավոր սերմեր էին բերել, որոնք ցանելու պիտանի չէին, եւ այլ եւ ոչ մեկ պատասխան չտվեց, գինը 7 անգամ ավելի թանկ էր, քան թե իր այն արժեքն էր, ոչ մեկ պատասխան չտվեց, պետական բյուջեից փողեր գնաց, տարբեր են, նախոր տարվա սերմերը, վերջի երկու տարվա սերմերը որակով են, ինչ որ բան ստացվում է։ Կարելի ասել, որ այս տարի գյուղացին օգուտով աշխատեց եւ առհասարակ կարողանում են վաստակել անդրադառնալ։ Գյուղացիների մի մասը այս տարի կործանվեց իրենց բերքի պատճառով, միգուցե մի որոշ մասը օգուտ կրեց, ասենք լոլիկ, ես չգիտեմ, վարում, պղպեղ, մեն մնացած տեսնում եք ինչ էր կա, արտադրողները, բիբարը ողկուզի վրա չորացավ համատարած, անհասկանալի բան կատարեց, սերներ պատճառը, դեղներ պատճառը, ինչ դեռ չեմ հասկանում, մարդիկ միլիոնավոր դրամների կորուստ կրեցին և վարկերի տակ են։